Իրականության մեջ 30% մեր ժամանակի ծախսվում է այնպիսի task-երի վրա, որոնք որ կարող են արվեն AI-ի կողմից եւ պետք է արվեն AI-ի կողմից։ Google, Amazon, խոշորներ Apple եւ այլն բնականաբար իրանք ավտոմատիզացիա իրանք իրենց ներքին համակարգեր ունեն, բայց դա արդեն հասանելի է դառնում նաեւ փոքր միջին բիզնեսին եւ եթե մենք չադապտացվենք արագ, մենք հետ կմնանք։ Այդ տեսակետից ես անպայման պնդում եմ, որ ավտոմատիզացիա պետք է լինի մանավանդ փոքր եւ միջին բիզնեսում, որպեսզի ավիճակ ունենենք ու ավելի մրցակցային։ Արհեստական բանականությունն է հենց այն ինֆրաստրուկտուրան, որով թույլ է տալիս այդ ավտոմատիզացիաները։ Ես օրինակ, չգիտեմ, OpenAI, ChatGPT եւ այլն, որ երկու հիմնական խումբ կա, հա, մի մասը ասում այո, այս ինչ լավ է եւ այլն ֆանատ են, մի մասն էլ վախենում են մտահոգեն եւ այլն, իրականությունն է, որ ոչ այնա, ոչ էլ այնա, մեջտեղը մի բան է։ ChatGPT-ն ինքի իանով, AI-ը ինքի իանով product չի։ AI-ը ինքի իանով ինֆրաստրուկտուրա է, ինքը ճանապարհ է։ Ինքը ճանապարհի վրայի մեքենաները չեն։ Այդ բայց AI-ը թույլ է տալիս, որ իր այդ հողի վրա ստեղծի վի տարբեր product-ներ, որոնք որ հետո դառնում են մեր համար գործիկ, բիզնեսի համար գործիկ, աճի համար։ Ամենակարևոր կետը երևի իմ զեկույցի այն է, որ այս գնացքը արդեն շարժվում է։ Իմաստ չունի պասաժիր չլինելը։ Եթե չլինես, հետ ես մնալու։ Ինքը շատ նմանվում է, չգիտեմ, 20-30 տարի առաջվա համակարգչին։ 30 տարի առաջ, եթե դու համակարգչ սկսեիր օգտագործել, դու այդ պահին ուներ առավելություն։ Հիմա ինքը դարձել է ստանդարտ, եթե համակարգչ չես օգտագործում, դու չես կարող լինես սուղակի մասնակից տնտեսությանը, բայց այն ժամանակ դա առավելություն էր։ Հիմա այս պահին կանգնել ենք այնտեղ, որ AI-ը առավելություն է դեռ, եւ ով որ արագ շարժվի եւ շուտ ադապտացվի, կօգտվի դրանից, որտեղ 20 տարի հետո սա դառնալու է նորմալը։ Նմանատիպ կոնֆերանսներ, AI կոնֆերանսներ, ինչքան շատ խոսանք AI-ի մասին, այնքան լավ։ Հիմնականում արդիկ այն ինչը չի դեն դրանից են վախենում, դրանից են մտահոգվում։ Ուշքան մենք բաց լինենք, թափած լինենք ու խոսանք իր մասին, այնքան ավելի կհասկանանք իրան ու այնքան ավելի հեշտ կլինի ադապտացվելն ու առաջ գնալը։